Սիրելի բարեկամներ, ողջույն, սկսում ենք Status Quo իմ հեղինակային հաղորդման հերթական դրվագը, թողարկումը, այսօրվա իմ հյուրը Հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանն է, Անդրեաս ողջունում եմ ձեզ։ Ողջույն Գյորգ։ Միանգամից սկսենք մեր քննարկումը այսօրվա ըստ էության բոլոր լրատվամիջոցների համար կարևոր դարձած թեմայից։ Սա որոշ մարդկանց այցելությունն է Բաքու, նկարը մենք տեսնում ենք 5 հոգի, ովքեր նաև հյուրընկալել էին ադրբեջանցի իրենց գործընկերներին Երևանում մի քանի շաբաթ առաջ, որոնցից մի քանիսը նաև մասնակցեցին մեկ ուրիշ միջոցառման։ Հիմա սա փոխադարձ այցելությունն էր, դրա համար հատկացվեց գումար, բայց սրանք, այսպես ասած, ամենաոչ կարևոր հատվածն է։ Ամենակարևորը ըստ էության այն ուղերձներն է, որ մենք լսեցինք իրենցից կամ նաև այստեղ, որ խաղաղություն է, որ Ադրբեջանը չի ուզում մեզ վրա հարձակվել, այսինքն չունի տարածքային որևէ նկրտում, անգամ Սևանը այլ անունով անվանել ընդամենը ոչ թե նկրտում է որոշակի Հայաստանի տարածքների նկատմամբ, այլ դա հղում է ուղղակի ռուսական ցարական քարտեզներին, որ հասարակությունները պիտի պատրաստ։ Ես սա առանց իրոնիայի եմ ասում, եւ ուզում ուղղակի հասկանալ ըստ ձեզ, ոմանք ասում են, որ արդյոք սա իրապես քաղաք հասարակության ներկայացուցիչներն են, կամ արդյոք իրենց մենք համաձայնություն տվել են, որ գնանք։ Թե այս գործընթացները այդքան էլ մեր, այսպես ասած, թույլտվությունը կամ համաձայնությունը, որ մեկը չի հարցնում եւ գործընթացը ի վերջո նաեւ աջակցվում է Եվրամիության կողմից, զուգահեռաբար գնում է անկախ մեր ցանկության կամ անկախ մեր կարծիքի։ Գևորգ, 1993 թվականին ես ուսանող էի եւ զուգահեռ աշխատում էի թերթում որպես արտահասթիկային լրագրող, բարբերաբար գրում էի հոդվածներ Ռեսպուբլիկա Արմենիա պաշտոնական թերթի համար եւ ինքս մասնակից եմ եղել հանդիպման Հազախում, որտեղ զուգահեռ գնում էր գերիների փոխանակում եւ կար այսպես ասած հասարակական այլ լրատվական բաների այդ կառույցների ներկայացուցիչների հանդիպում։ Ես շեշտեմ 93 թիվ թեժ պատերազմական հուլիս եւ այո եւ այդ ժամանակ արդեն կային այդ միջոցառումները, որոնք ենթադրվում է այն ժամանակ, որ կնպաստեն ինչ որ հանրային կարծիք ձևավորելու, փոխելու եւ այլն։ Այդ հանդիպումից հետո ես իմ տեսած, այսպես ասած, հոդվածի ձևով ներկայացրեցի հանրությանը։ Այսինքն սա մի ինչ որ արտարոց երևույթ չէ, բայց հասկանալի է, որ սա պետական միջոցառում է, պետության, այսպես ասած, կազմակերպած պետությունների, հա, տվյալ դեպքում երկու պետությունների կազմակերպած միջոցառում է։ Առանձնահատկությունը ես կասեի, որ ընդգծված քարոզչական ավելի շատ ոնց որ բան ունի, գաղափար ունի այդ պավորությունը ստեղծել, որ Հայաստանը եւ Ադրբեջանը հասարակությունների մակարդակով շարժվում է դեպի խաղաղություն։ Հասարակական մակարդակով հանդիպումները միշտ զուգորդում էին, ուզում եմ ասեմ, այդ խաղաղ կարգավորման գործընթացը։ Հիմա ինքը պարզապես ուրիշ երանգ ունի իմ անձամբ գնահատականով, որովհետեւ ես միշտ կարծել եմ ու դա իմ համոզմունքն է, տեսեք Գևորգ, վերջերս շատ հստակ հնչեց G20-ի ժամանակ, որ պետական սահմանները չեն կարող փոխվել ուժով։ Դա միջազգային կանոն է, որին բոլորը հավատարիմ են։ Եվ չի կարող, ես շարունակում եմ այդ թեզը զարգացնել, չի կարող պետական ինքնիշխանությունը որևէ տարածքում հաստատվել ուժով։ Փաստացում ենք դրան ենք ականատես։ Մենք ականատես ենք ինչպես մեր ղեկավարությունը սպասարկում է այդ հանցագործությունը, որտեղ էթնիկ զտումը դա հանցագործություն է, եւ ուժով ինքնիշխանություն հաստատել, արդյունքում էթնիկ զտման, հա, հանցագործության միջոցով դա անել, դա երբեք չի կարող լինել խաղաղության համար հենարան։
Հիմա երկիմաստությունը այս տեսակ միջոցառումների կայանում է հենց նրանում, որ ինչի դուք կասկածանքի տակ դրեցիք քաղաքացիական սկզբունքայնությունը մասնակիցների, որովհետև իրենք լինելով քաղաքացիական հանրության ներկայացուցիչներ, պիտի հավատարիմ լինեն։ Մենք իրենց ճանաչում ենք, ուղղակի շեշտենք, որ մենք ես եւ դուք մենք լավ ճանաչում ենք բոլորին։ Ես մի հոգու չեմ ճանաչում, մնացած 4-ին շատ լավ ճանաչում, առանց որևէ էլի բանի եմ ասում, այսինքն առանց էլի իրոնիայի։ Մենք ճանաչում ենք իրենց եւ շատ լավ գիտենք տարիներ շարունակ իրենց գործունեություն, էլի ոչ լավ, ոչ վատ գնահատականով եմ ասում։ Այս մարդիկ գնացել են եւ Հայաստանի անունից խոսում են, որոշակի ուղերձ ինչ են անում։ Կատարում են պետության հանձնարարություն։ Հանձնարարությունը կատարում, ճիշտ է։ Հիմա ստացվում է, որ կարծեք իսկապես ամեն ինչ արդեն անցյալում է, Արցախյան խնդիրը, բոլոր այն հանցագործությունները, որոնց դուք որոշակի Դա արվում է հենց որպեսզի այդպիսի կարծիք ստեղծվի։ Այսինքն մենք whitewash ենք, անսպիտակեցնում ենք, այսպես ասած, համաձայնում ենք այն բոլոր մեղադրանքներին, որոնք մեր հասցեն հնչել են, իրենց ավելի լեգիտիմացնում ենք, որ այո մենք մեղավոր ենք եղել։ Հիմիկվա քաղաքականությունը այդպեսին է։ Փաստացի ոնց որ սա մեղայականով գնալն է եւ ընդունել նաեւ որ դու սխալվել ես։ Այդ արդեն դուք ծաղկացնում եք իրավիճակը, բայց իրավիճակը հետեւյալն է, կա կուրս, այդ կուրսը մեկնարկեց 2022 թվականի մայիսին մեկնարկեց Նիկոլ Փաշինյանի խոսքերով, որ Արցախի հարցում հաջողության հասնելու համար հարկավոր է նշաձողը իջացնել ստատուսի հարցում, չէ՞։ Այդ խոսքերով ամեն ինչ փոխվեց։ Ամեն ինչ մենք ունեցանք գործընթաց, Պրագա եւ այլն եւ այլն, որը որ հիմա այսպես ասած տեսնում ենք։ Նու Պրահան դա դուք հիմա ռուսական ոնց որ ասած ռոպագանդայի շեշտ դրեցիք, որովհետեւ բացարձակ հիմնականում իրենց կապ չունի։ Մարդիկ ճանաչեցին պաշտոնապես, որը դարձավ հիմնակարային։ Ես նկատի ունեմ մեդիայի մեջ ինչպես է, էլի, արևմտյան մեդիաները չեն հղում անում Պրագայում հանդիպման։ Բայց գոնե Ալմատայում ռուսական մեդիաները, ռուսական պաշտոնյաները, Վլադիմիր Պուտինը ճիշտ դնում են Պրագայի հանդիպման վրա, որ այդ հանդիպման ժամանակ Ռուսաստանի համար ինչ որ մի հատ կարևոր իրադարձություն տեղի ունեցավ, որը որ ազդեց Ռուսաստանի որոշումներին, որ ձեր ասած այդ գործընթացները նաև ուժեղացան Պրագայում ճանաչելով։ Հա, որևէ արևմտյան մեդիա այդպես չի մեկնաբանում, չէ՞, թե մեկնաբանում։ Այս խնդիրն է։ Մեկնաբանում եմ, ոչ եմ, Պրագան դարձավ շրջադարձային այդ հարցում։ Ես չեմ հանդիպել։ Ադրբեջանի կազմում ճանաչելը Արցախը դա վերջ դրեց բոլոր տեսակի այլևայլ նկարտումներին, որ մենք կարող ենք ունենալ։ Ռուսաստանի համար չեմ ընդհանրապես, մեզ համար եմ։ Նորից եմ ասում, դուք հիմա կրկնեցիք Վլադիմիր Պուտինի խոսքերը։ Վլադիմիր Պուտինն է համարում, որ Պրահայում տեղի ունեցավ ինչ որ մի բան, որը որ շրջադարձային է եւ որը հիմք տվեց Ռուսաստանի։ Հազարավոր այլ փորձագետներ են համաձայն ոչ ռուս եւ սա ինչ կապ ունի թե Պուտինը ինչ ասում։ Ես չեմ հանդիպել ոչ ռուս Պրագայի առաջորդանից եմ ասել, որ դա որտեղ հիմական եւ ոչ ռուս փորձագետներ, որոնք որ այսպես ասած այն կարծիքին են համագնող։ Չգիտեմ այդ բանը, իմը ստացվում է ոնց որ իմ տեսակետը ռուսական տեսակետ է, բայց ոչ, դա ռուսական տեսակետ չէ, դա մասնագիտական տեսակետ է։ Բայց ես ձեր ուշադրությունը դարձրեցի, որ տեսեք, նարատիվներ իրենք չեն առաջանում հենց այնպես, ստեղծվում են։ Եվ նարատիվը, որ Պրահայում տեղի է ունեցել ինչ որ մի հատ շրջադարձային իրադարձություն, որը Ռուսաստանի համար հիմք է տվել քաղաքական որոշումներ ընդունել Արցախի վերաբերյալ։ Դա չեմ ասում։ Դա Վլադիմիր Պուտինի եւ Սերգեյ դա չեմ ասում, ես բացարձակ այլ բան եմ ասում, որ Արցախյան հիմնախնդիրը էապես ձևախեղվեց վերջնականապես Պրագայում, երբ որ բոլորը ճանաչեցին դա Ադրբեջանի մաս։ Ավելին ասացին, որ դա միշտ եղել է Ադրբեջանի մաս։ Ավելին ասացին, որ միջազգային հանրությունը միշտ ճանաչել է դա, այդ թվում եւ Ռուսաստանը Ադրբեջանի մաս։ Ինչ կապն է սա Ռուսաստանի խնդիրները, դա իրենց խնդիրներն են։ Ես ասում եմ Արցախի եւ հայաստանցու տեսանկյունից։ Նու ես երբեք չեմ լսել մինչեւ Պրահա ԱՄՆ-ից կամ Ֆրանսիայից, որ իրենք Արցախը դիտարկում են Ադրբեջանից դուրս եւ ներս էլ չեն դիտարկել, դա վիճելի տարածք է եղել։ Այդ վիճելի տարածքի մասին մենք լսել ենք եւ Պրահայից հետո, եթե չեմ սխալվում, Արգործ
կոմիսարը, հա, Ժոզեֆ Բորելը արտահայտվեց, որ դա վիճելի տարածք է եւ այլն, բոլոր դեպքերում քաղաքականությունը Արցախի շուրջ ունի հետեւյալ առանձնահատկությունը։ Բոլորը պիտի հիմա ինչ անեն, ձև բռնեն, որ էթնիկ զտում չի եղել։ Թե էթնիկ զտումը օրինական է։ Էթնիկ զտում, եթե դա Ադրբեջանի մաս է, դա արդեն ոչ թե էթնիկ զտում, այլ ընդհանրապես հակաահաբեկչական գործողություն։ Այս խոսքը սրա մասին է։ Ճանաչելով Արցախը Ադրբեջանի կազմում, դու իրեն տալիս ես բոլոր գործիքները իրականացնելու ցանկացած բան ինչ ուզում ես։ Հակաահաբեկչական գործողություն է, որի արդյունքում 6 տարեկան կամ 5 տարեկան կամ չգիտեմ, մայրեր փոքր երեխաներով ստիպված եղան։ Այդ ինչ հակաահաբեկչական գործողությունն է, որի արդյունքում խաղաղ բնակ։ Ադրբեջանը այնպես էլ ասում է, ադրբեջանական նարատիվներից մեկն է, որ մեկը ձեզ չէր ասում թողնեք գնայք մնայք, մեր խնդիրը դուք չեք։ Ձև ասում է, իսկ այդ ձևը, որտեվ ամբողջ լծակները իրենց ձեռքն է տալիս լեգալ ամբողջությամբ։ Հասկանալի է, այդ ինչ որ դուք ասում եք։ Միթե մի մարդու ենթադրենք արտահայտությունով կարելի է 120,000 մարդու ճակատագիր վճռել։ Իհարկե ոչ, բայց այն սա մասն է խոսքը, որ մենք հասկանում ենք, որ այդ որոշումները ընդունվում են եւ հետո իրականացվում են։ Ինչ որոշում է ընդունվել։ Ես դրան եմ նայում։ Ինչի Նիկոլ Փաշինյանը եկավ եւ մեզ ասեց, որ պետք է նշաձողը իջացնել։ Մոսկվայից հետ վերադարձավ եւ այդ ելույթով հանդես գավ։ Դու հասկացավ, ինքը չի կարողանալ պաշտպանել Արցախին, ինքը հրաժարվեց Արցախից, պարզապես։ Իմ կարծիքով իր պաշտպանության կամ չպաշտպանության հարց չի, որովհետեւ եթե Արցախի հարցը կախված լիներ Հայաստանի որևէ ղեկավարից, դա Բայց դեպքում անվտանգության խորհրդի, այսինքն անվտանգության ռազմավարության մեջ ինչու է նշված, որ Հայաստանը հանդիսանում է Արցախի անվտանգության երաշխավորը։ Դե հիմա տեսեք, մյուս հարց սեպտեմբերի 27-ին 20 թվականի Հայաստանը երբ որ ռազմական դրություն մցրեց Հայաստանում, որոշում չէ, ռազմական դրություն չի եղել։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Հայաստանը պաշտոնապես մցրեց ռազմական դրություն, որի նախաբանում գրած է, որ Արցախի հանրապետության վրա ագրեսիան Ադրբեջանի պատճառով Հայաստանում հայտարարվում է ռազմական դրություն եւ այլն եւ այլն։ Այսինքն երբ ռազմական դրություն հայտարարվում, մենք երբևէ տես փաստաթուղթ ռազմական դրություն Հայաստանում 20 սեպտեմբերի 27-ին 27-ին պատերազմի սկզբով հենց այդպես որոշում ունենք ես դա բերում եմ ձեզ որպես օրինակ հակասությունների, որ ազգային անվտանգության դոկտրինում Հայաստանը երաշխավոր է Արցախի հանրապետության, պատերազմի սկսելով Հայաստանի հանրապետությունը իրավական ակտ է ընդունում, որ Արցախի հանրապետության վրա հարձակում է կատարվում եւ այլն, բայց ընթացքում անցնում է ժամանակ, վարչապետը ինչ որ մի բան ասում է եւ այստեղ հարց, ենթադրենք իրավական ակտը, դա իրավական ակտ է, չէ՞, նորմատիվ փաստաթուղթ է իր բոլոր հետևանքներով։ Իսկ վարչապետի հայտարարությունը, դա ինչ է։ Առհասարակ պետական համակարգում ենթադրենք, էլի հայտարարությունը որևէ նախարարի կամ վարչապետի, դա ինչ իրավական։ Դե իրական ինքը հիմք է, բայց մեզ մոտ բացի այն որ կարող եմ մի բան ասել այսօր վաղը, նույն Արցախը, Հայաստանը եւ վերջը։ Օրինակ Արցախի կարգավիճակի հարցը կարող է որոշվել ոտի վրա մարդկանց բանավոր խոսակցությամբ։ Աստորեն տես ստացվեց։ Մենք ռեֆերենդում չենք արել Արցախի հարցը։ Մեզ ուզում են հիմա մատուցել, որ ստացվեց այդպես։ Այո։ Իսկ արդյոք կարգը այդպեսին է։ Ոչ, իհարկե ոչ։ Այսինքն ես նորից հետ եմ գալի, կան ոտի վրա ընդունված որոշումներ։ Եվ այդ որոշումները բնականաբար շրջանակ այդ որոշումների, միայն Հայաստանը չի։ Ադրբեջան, Ռուսաստան, եվրոպական պետություններ, ԱՄՆ, չէ, բոլորը իրանց համար ամեն մեկը ընդունել են որոշում։ Չկա որևէ փաստաթուղթ։ Չկա որևէ փաստաթուղթ, որի տակ Հայաստանի պաշտոնական ստորագրությունն է, որ Արցախ Ադրբեջանի մաս է կամ մաս չի, չկա, չէ՞, այդպես բան։ Այդպես փաստաթուղթ գոյություն ունի, չէ, գոյություն ունի հայտարարություն։ Եթե հայտարարության բուն էությանը Պրահայում նայենք, մեջը գրած է, որ հա, որպես հիմք սահմանների որոշման համար ընդունում են Ալմատայի այդ հռչակագրում
կատարված հրճակումը եւ այլն։ Դա էլ է ռուսական Այդ պրոյեկտ ամբողջը մեզ պիտի բերի հետեւյալ դաշտ։ Արցախի հարցում չկա օրինական կարգավորում, չկա։ Կա անօրինական կարգավորում, կա մեծ քարոզարշավ, որտեղ որ կա խնդիր ում վրա, հա, հայկական կողմը վարչապետը ռուսական կողմին է մեղադրում, ռուսական կողմը հայկական կողմին է մեղադրում, պատասխանատվության հարց կա անշուշտ։ Ինչպես ստացվեց, որ էթնիկ զտում ստացվեց։ Այստեղ Արցախը Ադրբեջանի կազմ ճանաչելով ստացվեց։ Արցախ չայցելելով, արգելելով որևէ մեկին այցել։ Ես երկու կողմի բաներին պաշտպանության բանակը այլևս թույլատնելով, ֆինանսական խնդիրներ առաջացնելով, այդտեղ առաջացան բոլոր նույն ճանաչելով Արցախը Ադրբեջանի կազմ։ Կարելի է այսպես նայել, կարելի ավելի լայն նայել։ Իսկ օրինակ ձեր կարծիքով 19 թվականին թե 20 թվականին որոշում ընդունելով, չէ, այդ անձնաժողովը պատերազմի հետ կապված որ կար, որ կրճատվեցին առաջի կորպուսի գումարտակները մոտոհրաձիկային։ Դա դրա մի մասը չի։ Դե ամեն ինչն է փոխկապակցված։ Այսինքն եթե նայած ոնց ենք մենք նայում։ Ես օրինակ նայում եմ այդ ամեն ինչին ամենալայն, այսպես ասած, բանով եւ իմ համոզմունքն է, ես բազմիցս դա հրապարակային ասել եմ, որ 19 թվականին է ընդունվել որոշում, առաջարկը եղել է դրանից առաջ, առաջարկը գալիս է Ռուսաստանի Դաշնության կողմից, դրա մասին նաեւ ինչ որ Լավրովի պլան ունեցել ենք, բացի Լավրովի պլանից գախնալսումներ չէ հրապարակված Սերժ Սարգսյանը այնտեղ միտեղ այդ Լուկաշենկոյի հետ է խոսում մյուստեղ Փաշինյանն է պատմում ինչ որ մի Արցախի հետ կապված այդ երբ որ ասում է ինձ գժիտեղ բա ինչ է գնում ասում Արցախը Հայաստանի այսինքն էությունը եթե մենք նայենք էությունը ես այսպես եմ տեսնում կար միջազգային ֆորմատով Մինսկի խմբի ֆորմատով առաջարկ խաղաղ կարգավորման որը ենթադրում էր Արցախում հանրակրվե ու ենթադրում էր որ այդ հանրակրվեն Լեռնային Ղարաբաղի նախկին ինքնավար մարզի տարածքում պիտի լինի երկուս ենթադրում էր որ միջազգային կոնտինգենտ պիտի տեղակայվի անվտանգությունը ապահովելու համար եւ կար ալտերնատիվ առաջարկ որ այդ օպերացիան իրականացնելու է Ռուսաստանը իսկ կարգավիճակի հարցը հետաձգվելու է տարիների Ռուսաստանի կոնտինգենտի մուտքն է ստորագրվել է Հայաստանի կողմից իհարկե բալ կերպ կարող է ստորագրվել եւ Հայաստանի եւ Ադրբեջանի եւ դրա համար եմ ասում որ այդ որոշումը ընտրել ալտերնատիվ առաջարկը ոչ թե միջազգային կոնտինգենտ եւ հանրակրվե, այլ հետաձգված կարգավիճակ եւ դա պատերազմի արդեն արդյունք է։ Պատերազմն էր դրա արդյունքը։ Իմ համոզմունքը Գևորգ հետեւյալն է, որ սկզբից ընդունվում է որոշում, հետո տեղի է ունենում իրականություն։ Եվ ես հիմա ձեզ ասեմ ինչի։ Ռուսական զորքերը դիվանագիտական ճանապարհով Արցախում կարող էին հայտնվել։ Դիվանագիտական գրեթե ոչ։ ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան երբևիցե համաձայնություն կտային։ Դա իհարկե ոչ։ Այսինքն պատերազմը անհրաժեշտ էր, որպեսզի ռուսական զորքերը տեղ հայտնվեն։ Ռուսական զորքերը հայտնվեցին, այո։ Այսինքն, որպեսզի ռուսական զորքերը հայտնվեն Արցախում, որպեսզի հետո Արցախի տարածքը հանձնվի Ադրբեջանի վերահսկողության տակ։ Հա, բայց այդ մարդը ինքն է, չէ, իր բերանով, եթե հայ ղեկավարը ասում է Արցախը Ադրբեջանն է, թեև 2 տարի առաջ ինքը ասում էր Արցախը Հայաստանն է։ Ընդ որում այդ պարզվում է, որ երբ որ ասում էր, որ Արցախը Հայաստանն է, սպասարկում էր Արցախը Ադրբեջան դառնալու ծրագիրը, չէ՞։ Դա ավելի սարսափելի է։ Լավ, եկեք վերադառնանք մեր։ Այսինքն, այո, ես իմ համոզմունքը, ինչ որ դուք ասացիք, ավելի սարսափելի է, սառնասրտորեն եմ նայում։ Ընդունվել է որոշում։ Առաջարկը պարզ է, որ եղել է Ռուսաստանի կողմից Ադրբեջանն էր հետաքրքրված այդ առաջարկի մեջ անշուշտ։ Այդ առաջարկը ենթադրում էր այն ինչը որ մենք արդյունքում տեսանք, Հայաստանի Հանրապետության մի շարք ղեկավարների իրար հետևից այսպես թե այնպես այդ առաջարկի հետ առնչվել են։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանն առնչվել ռուսական զորքեր Արցախ բերելու իհարկե մոտեցումն է լրիվ այլ են, բայց Ռոբերտ Քոչարյանն երկար վիճելու թեմա առնչվել եւ Սերժ Սարգսյանն առնչվել։ Այդ բոլորից միայն մեկն է, որ համաձայնվել է։ Լավ, հիմա ինքը համաձայնել է, մենք կորցել ենք այդ ամեն ինչը, համարվում են այդ էջը փակ։ Ռուսաստանի Դաշնությունը համարում է, որ մենք բոլորն են դա համարում, որ մենք երբեք չենք ունեցել, ասեմ միայն Ռուսաստանը չի։
մենք անընդհատ էլի փորձում ենք միայն մեկ մեղավոր գտնել, մնացած մեղավորները իբր թե Եվրամիությունը կամ ամերիկացիները, չգիտեմ, ուղղակիորեն Հայաստանի կողքը կանգնեցին, որ հանկարծ բան չդի, չէ, ոչ մեկ Հայաստանի Ֆրանսիան է բավականին ակտիվ այդ առումով, Ֆրանսիայից, որը Ֆրանսիան, այո, ունեցավ դիրքորոշում եւ այստեղ եւս հետաքրքիր Հայաստանի ղեկավարությունը դա պետք չէ։ Այո, Ֆրանսիան շատ լավ եւ որոշումներ ընդունեց եւ խորհրդարանը հաստատում է իմ այն համոզմունքը, որ որոշումները ընդունված էին մինչ այդ։ Իսկ ռուսները երբեք չեն թաքցրել իրենց քաղաքականությունը, իրենք 93-94-ին դրա մասին Լևոն Տեր-Պետրոսյանը հոդված է գրել, էլի եկեք չբանանենք 96 թվականին խաղաղություն թե պատերազմ։ Առանց ռուսների այս մարտիկ ոչ մի անգամ տարբերակ չեն տեսել, ոչ առաջինը, ոչ երկրորդը։ Հիմա այս մարտիկ գնացել են։ Տարբերությունը կայանում է նրանում, Գևորգ, որ առաջինը, երկրորդ, երրորդը այդ կարմիր գիծը Չեն, կամ էլ ուրիշի վրա են ուզում։ Տեր-Պետրոսյանը հրաժարական տվեց, Ռոբերտ Անդրեաս ջան, բայց եկեք ժամանակի վերադառնանք մեր բան, էլի, որտեղ այդ պատմությունը մենք հիմա այս ինչքան տեսում եմ, այդ անընդհատ եթե մենք մաղում ենք նախկին նարատիվները, ուղղակի մենք այլ ավելի ենք խճճվում, ավելի ենք խճճվում։ Մենք հիմա գալիս ենք էությանը այս Փաշինյանի խաղաղություն են մեզ, օրինակ, գիտեք, չէ՞ որ սա շարունակական է լինելու, այսինքն սա կոչվում է խաղաղության կամուրջ, այդ խաղաղության կամուրջը միլիարդներ է արժանալու, բայց Եվրամիությունը պատրաստ է գումարներ տալ, գնալու են նոր մարդիկ կգնան։ Թուրքիայի հետ է լինելու նույն գործընթացը։ Սա լավ է թե վատ։ Ոնց կարող է լավ լինել մի բան, որը ստի վրա է կառուցված։ Մենք այսքան ժամանակ դա ենք, չէ՞ բան։ Եթե ինչ-որ Եվրամիությունը սուտն է ֆինանսավորում։ Եթե մարդիկ փակում են աչքերը էթնիկ զտման վրա հանցագործության, դա լավ է թե վատ։ Եվրոմիությունը մենք ենք, չէ՞, այսինքն մենք չենք բարձրաձայնում այս հարցերը։ Մենք հիմա բարձրաձայնում ենք։ Մենք բարձրաձայնում ենք։ Չէ՞, մեր հասարակության մեջ մարդիկ զարմացած նայում են, ասում են, «Էս ո՞նց եղավ, որ սենց եղավ», չէ՞։ Եվ իրենց շատերն էլ աջակցում են։ Հերոստացույցից բացադրում են, որ ասում են, ամբողջ աշխարհը սենց էր նայում, այդ ամեն ինչը սենց էր, այդ ամեն սպասարկելու համար ի՞նչը։ Բայց ասում են լավ չի, ավելի լավ չի, սենց քանթը կրակեն սպանեն մեզ։ Ավելի լավ չի, որ չսպանեն եւ այլն։ Մեծ հաշվով process-ը հետեւյալն է։ Հայաստանը 1965 թվականից ի վեր ուներ փոփոխություն ցեղասպանության ճանաչում։ Մինչև այդ խորհրդային Հայաստանում ցեղասպանություն բառը արգելված էր։ 89 թվականից 88 թվականից Հայաստանի հայ ժողովրդի օրակարգի մեջ մտավ Արցախի ինքնորոշման հարցը։ Երկու հարց, որը որ էությամբ կապված են հայ ժողովրդի ինքնության հետ, պետականության հետ եւ այլն եւ այլն։ Այսօրվա գաղափարը եւ ով ընտրվեց, բազմաթիվ քաղաքական գործիչներից ընտրվեց նա եւ քաղաքական process-ը բերեց նրան իշխանության եւ ինքը այսօր իրականացնում է ծրագիր, որի էությունը հետեւյալն է։ Հայաստանը պիտի հարաբերությունները Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարթի, բայց նույն Լևոն Տեր-Պետրոսյանն է դա ուզում, այսինքն դա նոր բան չի։ Ոչ մեկ չէր ուզում դա իրենց պայմաններով։ Նիկոլ Փաշինյանը դա անում է իրենց պայմաններով։ Այո, այսինքն սա ամենամեծ տարբերությունն է։ Եվ մենք հիմա այդտեղ մի փոքր տրամաբանական բան պիտի անենք, որ Հայաստանը, Ռուսաստանի դաշնակից, ստեղ այդ ամբողջը այսպես ոնց կա եւ այլն, եւ Թուրքիան, որը տարիներ շարունակ Հայաստանից ինչ է ցանկացել։ Ցանկացել է, որ Հայաստանում այս ծրագիրը մեկնարկի։ Տարիներ շարունակ տարբեր իշխանություններ են փոխվել, քաղաքական ուժեր են եղել բազմաթիվ եւ այլն։ Արդյունքում հայտնաբերվեց այն ուժը, այն մարդկանց խումբը, որը որ դուք տեսնում եք, ում համոզմունքն է, միգուցե, որտեղ այս մարդիկ երկար են սրա մասին խոսում։ Այդ ինչը որ հիմա իրենք այնտեղ հնչեցնում էին Բաքվից, բան եւ այլն եւ այլն։ Իրենք Երևանում էլ են դա ԶԼՄ-ներում բաց ասում։ Դա իրենց համոզմունքն է, որը որ ամփոփելով կարելի է երկու կետ բերել։ Մերժել Արցախի ինքնորոշման իրավունքը, ժխտել ցեղասպանությունը, դա է հայ ժողովրդի փրկությունը։ Մոռանալ էթնիկ զտումները, մոռանալ հանցագործությունները եւ 21-րդ դարում այդ ամեն ինչը թողնել իրական Հայաստանը, դա Ժողովուրդ ջան, փող աշխատեք, հարկերը մուծեք, կուշտ կերեք, ուրախ ապրեք, էս էլ ձեզ ասֆալտի ճանապարհ։ Էս չի։ Ըստ էության ծրագիրը սա է։ Գեոպոլիտիկ առումով դա ում է հարկավոր վեճերը, միգուցե տարաձայնություններ կարող է առաջացնել, բայց կա կարծիք, որ Հայաստանը ամբողջությամբ Ռուսաստանի հսկողության տակ գտնվող պետություն է եղել տարիներ շարունակ, ու եթե նման որոշումներ Հայաստանում մենք նման ծրագիր տեսնում ենք, դա գեոպոլիտիկ առումով
ընկնում է ինչ որ մի տրամաբանության մեջ, որը կապում է Ռուսաստանը, Թուրքիան, Ադրբեջանը ինչ որ մի պրոյեկտի Սա երանգյունի է, որը բոլորին է ձեռնտու։ Հայաստանն էլ այստեղ այսօր հայ ժողովուրդը հայտնվեց մի հետաքրքիր շատ բանի սոցիոլոգիայի եւ քաղաքագիտության տեսակետից վիճակի մեջ, որ կան մարդիկ, որոնք հաշվարկել են մեր ժողովուրդը ու համարում են, որ կարելի է Հայաստանը հետ բերել 1900 մինչև 64 թիվ։ Հա։ Այսպեսի մի հատ պտույտ անել, որ հայերը կհարմարվեն եւ կշարունակեն այդպես ապրել։ Կարծեք անում են, էլի, կարծեք թե հաջողում են, էլի։ Եվ ինչու Էջմիածինում քաղաքացիական պայմանագիրը հաղթեց։ Առհասարակ ինչու այս ֆոնը քաղաքացիական պայմանագրի շուրջ գոյություն ունի, որովհետեւ միակ մարդը, որ դա կարող է ծրագիրը գլխավորել Հայաստանում, այդպես ստացվեց։ Տարիներ շարունակ կաստինգի արդյունքում ծնվեց այդ մեկը Կաստինգի։ եւ այդ մեկին որ վաղը ենթադրենք վաղը ինքը չլինի, այդ process-ը կբլվի։ Երկրորդ բրթողը չկա, նույնիսկ կողքինների մեջ։ Ես ձեզ վստահեցնում եմ, Գեորգ, ավարտենք, այսինքն Փաշինյանը ձեռնտու է։ Շիրինի Փաշինյանը իրենք այսպես խոսում են։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Փաշինյանը ձեռնտու է Թուրքիային, ձեռնտու է Ռուսաստանին, ձեռնտու է Ադրբեջանին եւ նաեւ Արևմուտքին։ Եվ անտարբեր է Արևմուտքը։ Արևմուտքը ֆինանսավորում է ամեն ինչը։ Իմ կարծիքով այս ամեն ինչը հնարավոր դարձավ Եվրոմիության, այսպես ասած, Չէ, ընդհանրապես Եվրոմիությունը գումարներ է դնում, միլիարդներ, որ Եվրոմիությունը եւ Ռուսաստանը ունեն ընդհանուր շահեր։ Ցավոք Եվ ունեն։ կարող է լինել իմ կարծիքով ԵԱԿ Մինսկի խումբը դրա վառ օրինակներ եւ պլյուս որ բայց իրենք հիմա մենք պիտի աջակցում են։ միանշանակ բաց աչքերով նայենք, այո, կոնսենսուս էր, չէ՞, Մինսկի խմբի վերա։ Դա խոմ Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարների տես ցանկությունը խնդալու է այդպես ենթադրել։ Այո։ Ես այնուամենայնիվ գտնում եմ, որ գոյություն ունի հակամարտություն Ռուսաստանի եվրոպական պետությունների միջև։ ԱՄՆ-ն տեսնում եք ինչ որ դեր է փորձում խաղալ միջանկյալ այդ process-ի մեջ, դա նաև իր, այսպես ասած, պրոյեկցիան ունի Հայաստանի վրա։ Ինչի տրիպ, ինչի Տրամպի ուղի եւ այլն, էլի։ Եվ այդ ամբողջին ես նայում եմ փոխկապակցված, բայց իրավիճակը հետեւյալն է, ոչ մեկ չէր սպասում Ռուսաստանից, որ Ռուսաստանը պաշտպանի մարդու իրավունքներ մոլորակի վրա։ Ну Դոնբասում իրենք այդ դրոշակով, հա, այնպես որ ամերիկացիների պաշտպանած մարդու իրավունքները Աֆղանստանում կամ Լիբիայում ավելի տանում այդ, այսպես ասած, համբավ։ Եվ մենք տեսնում ենք, որ իրենք լռում։ Ժամանակն է եկել, իհարկե ավարտում ենք, որ մենք աշխարհին, վստահ եմ դուք ելեկնես, նայենք ռեալ աչքերով, որովհետև աշխարհը գոնե այսօրվա աշխարհը, որը կարող է տարբեր լինել 20 տարվա աշխարհից, այլևս այն չի։ Սա բոլորն է դրա մասին խոսում, ամբողջ փորձագիտական դաշտը, քաղաքական դաշտը, որ աշխարհը փոխվել է։ Աշխարհը այլևս ավելի ցինիկ է դարձել, ավելի ռեալ պոլիտիկ է դարձել, ավելի իրապաշտ է դարձել եւ այլևս նորմատիվային դաշտը ցավոք, ես ցավով եմ նշում, ինքը սկսել է զիջել ավելի աշխարհակաղակական հաշվարկներին կամ շահերին, որոնք մենք միշտ համարում ենք, որ հաճախ դրանք էլ կարող են նորմատիվներին, նորմերին եւ ասենք արժեքներին ստորադասվել, բայց ցավոք մարդը մնում է մարդ իր բոլոր Ես այսպես կամփոփեի, Գևորգ։ Մենք երբեք չենք եղել Եվրոպայի դաշնակիցը։ Մենք։ Այո։ Մենք հակառակը եղել ենք Եվրոպայի ծպնյալ հակառակով։ Այո։ Եվ այո, տրամաբանական է, որ մենք չենք ստանում այսօր օգնություն Եվրոմիությունից այն չափով, որը անհրաժեշտ է ԱՄՆ-ից, եւ այս կուրսի շարունակությունը մեզ ստանում է Թուրքիա, Ռուսաստան, Ադրբեջան այդ երանգյունի մեջ ինչքան ուզում եք զարմացեք, կամ մի զարմացեք, սովորեք, որովհետև այդտեղ է տանում։ Շնորհակալ եմ շատ Անդրեաս ջան։ Շնորհակալություն ձեզ ելի հեռուստատողներ, որ հետևեցիք մեր այս քննարկմանը, որին մենք հյուրընկալել ենք Հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանին, դուք հետևեցիք երկու քաղաքագետների բավականին ակտիվ, բավականին բուռն քննարկմանը, որից կանեք դուք արդեն հետևություններ։ Հաջողություն ձեզ։